Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ֆինանսավորմամբ Գեղարքունիքի, Սյունիքի և Վայոց Ձորի մարզերի 9 քաղաքներում շուրջ 300 մասնակցի համար իրականացվում է մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված համագործակցություն ծրագրի մասսայական ուսուցում բաղադրիչը։ Հերթական դասընթացն անցկացվեց Սևանի Խաչատուր Աբովյանի անվան ավագ դպրոցում։ Դասավանդումը ուղղված է մասնագիտական կողմնորոշմանը, այսինքն մասնակիցները ծանոթանում են, թե ինչ մասնագիտացումներ կան մեր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, այսինքն մենք իրենց տալիս ենք ռեսուրսներ սովորելու ու հնարավորություն ծանոթանալու բոլոր մասնագիտացումներին որոշ գործնական օրինակներով։ Դասընթացի ավարտին մասնակիցները արդեն կարող են կողմնորոշվել իրենց հետագա մասնագիտացման և իրենց սովորելու ռեսուրսները ուղղելու հարցում։ Ծրագրի համար առանձնացվել են մասսայական ուսուցում, կարողությունների զարգացում, որակավորման բարձրացում, գործնական հմտությունների կատարելագործում բաղադրիչները։ Ծրագրի նպատակը տեղեկատվական տեխնոլոգիաների և ինժեներության ոլորտներում կարողությունների զարգացումն է։ Մասսայական կրթություն իրականացնելու միջոցով Հայաստանի մարզերի բնակիչներին ոլորտի վերաբերյալ բազային գիտելիքներ տրամադրել է և ոլորտի ներկայացուցիչներին միավորել է։ Ծրագրի առկայությունը շատ կարևոր է, այն մեր սերնդի բոլոր մասնագետները կհասկանան, կկիսեն այդ տեսանկյունը, որովհետև այն տարիներին, երբ որ մենք էինք ընտրում այդ ուղղությունը, մեր համար չկար այդ ինֆորմացիան ու մենք չէինք պատկերացնում, թե հստակ ինչ ուղղությամբ ենք մենք շարունակելու։ Հիմա մասնակիցները արդեն կոնկրետ կարող են պատկերացնել և նախօրոք ավելի ճշգրիտ ընտրել ու ուղղել իրենց ռեսուրսները։ Դասընթացների ավարտից հետո սովորողները կունենան գիտելիքներ ծրագրավորման ուղղությունների, դիզայներական ծրագրերի, մեքենայական ուսուցման մոդելների և արդի տեխնոլոգիաների ու դրանց առանձնահատկությունների վերաբերյալ։ Սկզբում ուզում էի դառնալ բժիշկ, այդ դրա վրա աշխատում էի, բայց այս դասընթացին այնքան մասնակցեցի, արդեն հասկացա, որ ավելի շատ ուզում եմ ծրագրավորող դառնալ, երբեք չէի մտածել, որ ցանկանում ծրագրավորող դառնալ, ու այս դասընթացը ինձ շատ բան տվեց ու փոխեցի իմ կարծիքը։ Սկսելու եմ աշխատել տարբեր ծրագրերով, HTML, CSS, JavaScript, Java, Python-ով եմ փորձել աշխատել ու օգուտ ունեմ։ Ծրագիրը մեկնարկել է 2024 թվականի ապրիլին, դասընթացներն իրականացնում է Armenian Code Academy ընկերությունը։ Արդեն 11 խումբ ավարտել է դասընթացը, ընթացքի մեջ է 10-րդ խմբի դասընթացները։ Ծրագիրը կամփոփվի մինչև 2024 թվականի հոկտեմբերի 1-ը։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանեսյան, Գեղամաղոր։